Հայաստանում կկառուցվեն նոր ջրամբարներ ջրային ռեսուրսների կառավարման արդյունավետության բարձրացման նպատակով։ Մասնավորապես առանցքային դերակատարություն կարող է ստանձնել միջին և փոքր մակերևույթային ջրահոսքերի ամբարումը։ Կառուցման, նորոգման ու արդիականացման ծրագրեր կիրականացվեն նաև Վայոց ծորի Ջերմուկ քաղաքում։ Այդ նպատակով կառավարության պահուստային ֆոնդից կհատկացվի 1,190,693,000 դրամ։ Այս գործընթացով կսկսվի հանրապետությունում փոքր մեգապոլիսներ ստեղծելու գործընթացը։ Բոլորս հասկացել են, որ Ջերմուկը արդեն մեգապոլիս է։ Բայց ճակերտները չմոռանք։ Շատ լավ։ Կառավարության աջակցությամբ կմեղմացվի տարերային աղետից տուժացող օգտագործողների հոգսը։ Հանձնարարում եմ գյուղատնտեսության, տարածքային կառավարման և զարգացման նախարարներին, ջրային պետական կոմիտեի նախագահին և մարզպետներին մեկ ամսյա ժամկետում ձեռնարկել անհրաժեշտ միջոցներ՝ հողի հարկը, ոռոգման ջրի ձևավորված հասույթը, պետական աջակցության ծրագրերի շրջանակներում տրամադրված սերմերի դիմաց վճարման ենթակա գումարները նշված տարերային աղետներից 80-ից 100% տուժած համայնքների հող օգտագործողներին ըստ ներկայացված հայտերի զիջելու նպատակով։ Գործադիր Մարմինն այսօր հաստատեց ծխելու դեմ պայքարի ռազմավարությունը և հավանություն տվեց այդ ռազմավարության 2017-2020 թվականների միջոցառումների ծրագրին։ Առաջինը գործող օրենսդրական դաշտի կարգավորում, միջազգայինորեն ընդունված մոտեցումներին համահունչ նախատեսելով, հանրային վայրերում ծխախոտի օգտագործման սահմանափակումների ընդլայնում, վերահսկողության իրականացման մարմինների և մեխանիզմների սահմանում։ Նախագծի ներկայացումից հետո վարչապետի հորդորը հանրությանը մեկն էր։ Նենց որ քիչ ծխեք։ Առողջապահության նախարարի հաշվարկներով 2020 թվականին մենք կունենանք արդեն 3-ից 5% ծխողների թվի նվազում, բայց թե ինչ մեթոդներ կկիրառվեն, ինչպիսին կլինեն տուգանքները ու որքանով ծրագրերը կազդեն ծխախոտի գների վրա, նախարարը դժվարանում է պատասխանել։ Այդ հարցերի պատասխանները դուք կլսեք կոնցեպտի ներքո մշակված օրենսդրական բարեփոխումների օրենսդրական պրոյեկտներում։ Դա կլինի նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին։ Ծխելու դեմ պայքարի ամենաարդյունավետ միջոցը նախարարի կարծիքով երիտասարդ սերնդի մոտ կարծիքի ձևավորումն է, թե ծխող մարդիկ անհաջողակներ են։